One, two, three. Անվանական նամականի Շավրորա մրցանակի հերթական դափնեկրին իրավապաշտպան Չոլա Աունը, որն Ավրորայի 3-րդ 2018 թվականի դափնեկիրն է, պայքարել է Միանմայի Ռոհինջա ժողովրդի հավասարության, կրթության և մարդու իրավունքների վերականգնման համար։ Ավրորան մեծապես փոխեց իմ կյանքը, մինչ այդ Միանմարի կառավարությունն իմ նկատմամբ մեծ կասկածներ ուներ, սակայն մրցանակը ստանալուց հետո կարող եմ ազատ ու հանգիստ քայլել թե իմ երկրում, թե այստեղ։ Կփորձեմ այս նամականի շում ամփոփված ուղերձը իմ համայնքներում տարածել, քանի որ Ավրորան աշխարհում գիտելիք է տարածում մարդասիրական արժեքների մասին։ Հայփոստի կողմից շրջանառության մեջ դրված նամականիշի անվանական արժեքը 350 դրամ է, այն թողարկվել է 12,000 օրինակով։ Նամականիշից բացի թողարկվել է նաև 150 դրամ արժողությամբ նվիրատվության կտրոն, որի վաճառքից գոյացած հասույթը կփոխանցվի Ավրորա մարդասիրական նախաձեռնությանը։ Նախորդ երկու նամականիշներն Ավրորա մրցանակի 2016 և 2017 թվականի դափնեկիրներ Մարգարետ Բարանկիցեի և Թոմ Քաթինայի պատկերներով են մարվել։ Բժիշկ Թոմ Քաթինանով, լինելով Սուդանի Քարդոֆա նահանգի միակ վիրաբույժը, հազարավոր կյանքեր է փրկել, ասում է, հուզիչ էր նամականիշների սեփական հավաքածուին նաև իր անվանականն ավելացնել։ When I was a child, I used to collect stamps, and I loved it. I loved stamps. So to see your picture on it, it was a big thrill. And really, for my family, everybody, it was really something that was really, it was fun. It was something very fun for us. I really enjoyed it. Added the stem to your collection? Yes, of course, yes. It's very interesting. Բուրունդիայում քաղաքացիական պատերազմի տարիներին 30,000 երեխայի փրկած Մարգարետ Բարանկիցեն, որն Ավրորա մրցանակի առաջին դափնեկիրն է, Հայաստանի երկրորդ հայրենիքն է համարում։ Զարմացած է, որ Բուրունդիայում փրկած երեխաների համար իրեն Հայաստանում շնորհակալություն են հայտնում։ It's the same. To give me dignity and իմ անվանական նամականիշը թողարկելն ինձ համար նույնն էր, ինչ ինձ արժանապատվություն տալը, գնահատելն ու ընդունելն, այն ինչ ես անում եմ։ Ես փրկել եմ իմ հայրենակիցների ու հարևան երկրների մարդկանց կյանքը։ Ես չեմ փրկել հայերի կյանքը, սակայն այստեղ ինձ նման պատվի են արժանացնում։ Սրանով մենք ցույց ենք տալիս, որ բոլորս մեծ ընտանիք ենք։ Ավրորա մարդասիրական նախաձեռնությունն այս տարի արդեն 4-րդ անգամ է կազմակերպվում։ Դրա հիմքում հայոց ցեղասպանության տարիների խիզախության ու գոյապայքարի ոգեշնչող պատմություններն են։ Բուն մրցանակաբաշխությունից զատ այս տարի նաև երկու նորույթ կա՝ Արարատ Չելենջ համաշխարհային դրամահավաք շարժումը և Ավրորա ֆորումը, որն այս տարի առաջին անգամ է անցկացվում։ Նախաձեռնության համահիմնադիր Ռուբեն Վարդանյանն ասում է, այս տարի Ավրորան ընդլայնել է իր ուղղությունները։ Մենք ընդգրկել ենք ոչ միայն համամարտկային արժեքների հետ կապված մեր միջոցառումները և կրթության հետ կապված և տեխնոլոգիաների հետ կապված և մշակույթի հետ կապված միջոցառումները, որ ես վստահ եմ, դա մեծ ուժ է տալիս մեր ազգին, բայց և մյուս կողմից մենք ուժ ստանալով մենք աշխարհին ենք ինչ-որ բան տալիս, և ես ուրախ եմ, որ այս մինչու մենք կազմակերպել ենք, անում ենք ոչ թե միայն Երևանում, այլ և տարբեր ուրիշ քաղաքներում Հայաստանի մեջ։ Ավրորա ֆորումը մեկնարկել է հոկտեմբերի 14-ին, միջոցառումները կանցկացվեն մինչև հոկտեմբերի 21-ը, Երևանից բացի ընդգրկելով նաև Արարատի, Արմավիրի, Սյունիքի, Շիրակի և Տավուշի մարզերն ու Արցախը։